Հանուն հոր և որդվո և հոգվույն սրբո, ամեն։ Մինչ Հիսուս ուսուցանում էր տաճարում, հարց տվեց ժողովրդին և ասաց. ինչպես են ասում օրենսգետները, թե Քրիստոս Դավթի որդին է, մինչ Դավիթն ինքը Սուրբ Հոգով ասում է. Տերն իմ Տիրոջն ասաց. նստիր իմ աջ կողմում, մինչև քո թշնամիներին քո ոտքերի համար պատվանդան դնեմ։ Արդ, եթե Դավիթն ինքն իսկ նրան Տեր է կոչում, ինչպես նրա որդին կլինի, և շատ ժողովուրդ նրան լսում էր սիրով։ Եվ սովորեցնելով նա իր ուսուցման ընթացքում ասում էր. զգույշ եղեք այդ օրենսգետներից, որ ուզում են աչքի զարնող զգեստներով ման գալ, հրապարակներում հարգանքի ողջույններ որոնել, ժողովարաններում առաջին աթոռները և ընթրիքների ժամանակ պատվոտ տեղերը, նրանք ուտում են այրիների տները, ցուցադրաբար երկարացնում են աղոթքները, որպեսզի ավելի խիստ դատաստան ընդունեն։ Հիսուս կանգնած էր գանձանակի դիմաց, դիտում էր, թե ինչպես ժողովուրդը պղինձ դրամ է գցում գանձանակի մեջ, և շատ մեծահարուստներ շատ բան գցեցին։ Մի այրի կին եկավ և 2 լումա գցեց, որ մի գրոշ է։ Եվ Հիսուս իր մոտ կանչելով իր աշակերտներին նրանց ասաց. ճշմարիտ եմ ասում ձեզ, որ այդ չքավոր այրին ավելի շատ գցեց, քան գանձանակի մեջ մյուս բոլոր դրամ գցողները, քանի որ ամենք իրենց ավելորդից գցեցին, իսկ նա իր չքավորությունից գցեց ամեն ինչ, որ ուներ, իր ամբողջ ապրուստը։ Երեք հատվածից էր կարծես բաժանված այս ընթերցումը, 3 փոքրիկ հատվածներից, 3 դրվագներում, մեկում Հիսուս խոսում է, հարց է տալիս, ով է Քրիստոսը, եթե Դավթի որդին է, բա Դավիթը ինչպես է ասում իմ Տերն է, երկրորդ հատվածում խոսում է փարիսեցիների, դպիրների կեղծավորության մասին, հորդորում է չհետևել, զգույշ մնալ, հեռու մնալ նրանց ընթացքից, և երրորդ հատվածում խոսում էր այրի կնոջ ընծայի մասին, որ 2 լումա ընծայեց տաճարին։ Այս հատվածները առաջի հայացքից կարող են թվալ, թե իրար հետ կապակցված չեն, բայց խիստ կապակցված են իրար հետ։ Եվ կապակցված են ոչ միայն իրար հետ, այլ նաև նախորդ հատվածների հետ ավետարանի, որ այսօրվա ընթերցումի մեջ չկար։ Ինչու՞։ Նախորդ հատվածներում անընդհատ Քրիստոսին հարցեր էին տալիս, փորձելով նեղը գցել նրան։ Ովքեր հրեակրոնական առաջնորդները հարցեր էին տալիս, որպեսզի Հիսուս չկարողանա պատասխանել, և շատ հաճախ այնպիսի հարցեր էին տալիս, որ իսկապես մարդկային տրամաբանությամբ ինչ պատասխան տար, ծուղակներ ընկնելու։ Բայց Հիսուս մարդկային տրամաբանությունից վեր, մարդուն տրամաբանություն, բանականություն, լեզու, կյանք, իմաստություն տվող Աստվածն է, իր համար չկա անպատասխանելի հարցեր, իր համար չկա անելանելի վիճակներ, և միշտ իր պատասխաններից հետո հակառակորդները ապշում և պապանձվում էին, այլևս չէին կարողանում ոչինչ խոսել։ Եվ մեկնիչներն ասում են, վարդապետների օրենքի համաձայն, երբ հակառակորդներին Քրիստոս լռեցրեց իր պատասխաններով, հիմա հարկներ, ժամանակներ, որ ինքը հարցներ։ Եվ ինչ է ասում։ Ասում է, այ դուք ասում եք, որ Քրիստոս, որ պիտի գար, նա Դավիթ թագավորի որդին պիտի լինի։ Բա ինչպես է, որ Դավիթը Սաղմոսում Սուրբ Հոգով առաջնորդված Քրիստոսին իրեն Տեր է կոչում, միթե որևէ մի մարդ իր որդուն Տեր կկոչի։ Խոսեց աստվածային իմաստությունը և մարդկային հանճարը, մարդկային
ճարպկությունը, մարդկային տրամաբանությունը խափանվեց։ Չկարողացան ոչինչ պատասխանել։ Ինչ էր ասում Հիսուս դրանով։ Հիսուս իր մասին էր խոսում։ Ինչու՞։ Որովհետև հակառակորդներն ասում էին Քրիստոս պիտի գա Բեթխեհեմից, Դավթի քաղաքից, որտեղ մարգարեությունը էդ էր ասում։ Բայց Քրիստոսի մասին իրենք չգիտեին, որ Բեթխեհեմից է, ասում էին Նազարեթից է, այտենց Քրիստոս չի կարա լինի։ Հիսուսի մասին այդպես էին ասում։ Այսինքն այս Հիսուսը այն սպասված Քրիստոսը չէ, ում որ իրենք սպասում էին։ Ինչ էին անում, մարդկային իրենց դատողությամբ էին քննում։ Մինչդեռ այն մարդիկ, որոնք սրանց չափ գիտություն, սրանց չափ տեղեկություն, սրանց չափ սուրբ գրքի իմացություն չունեին, կույրեր, հասարակ մարդիկ, Քրիստոսի մեջ հոգով, ոչ թե գիտությամբ, ոչ թե տրամաբանությամբ տեսնում էին Աստծուն եւ հետևից կույրերը գոռում էին Դավթի որդի, ողորմիր մեզ, այսինքն իրենք դավանում էին Քրիստոսին որպես Դավթի որդի։ Մենք էլ այսօր էլ աշխարհը իր իմաստությամբ չի կարող ճանաչել Աստծուն, որովհետև Աստված հաճեց քարոզության հիմարությամբ իրեն հայտնել եւ ոչ թե այս աշխարհի գիտությամբ եւ իմաստությամբ, ինչպես ասում է Պողոս առաքյալը, եւ ովքեր գնում են իրենց իմաստության, իրենց գիտելիքի, իրենց պաշարի, իրենց բարձր դիրքի հետևից, ունայն են դուրս գալիս, չեն ճանաչում Աստծուն եւ հիմարանում են։ Իսկ այն մարդիկ, ովքեր խոնարհությամբ, հեզությամբ Աստված են փնտրում, նրանք ճանաչում են Աստծուն։ Եվ այս բարձրերի, հպարտներին Քրիստոս խայտառակ է անում։ Ինչով։ Ասում է կեղծավոր են, իրենց աստվածպաշտությունը կեղծավոր աստվածպաշտություն է։ Երկրորդ հատվածը, երբ խոսում է նրանց կեղծավորության մասին։ Իրենք Աստված են պաշտում այս աշխարհի մեջ լավ լինելու համար։ Այտենց Աստված պաշտություն չկա, այտենց Աստծո հավատք չկա, Աստված ոչ մեկին այս աշխարհի մեջ լավ լինել չի խոստացել։ Ինչ է խոստացել Աստված։ Մեղքերի թողություն եւ երկնքի արքայություն։ Աստված չի ասել դու ինձ պաշտի բախտդ կբացվի, լավ ամուսնություն կունենաս։ Աստված չի ասել ինձ պաշտի ես քեզ զավակներ կտամ։ Աստված չի ասել ինձ պաշտի քո գործերին հաջողություն կլինի, դու հարուստ կլնես, բարգավաճ կլնես, ապահով կապրես։ Այտենց բաներ չի խոստացել։ Հակառակը, երբ մի երիտասարդ ուզում էր Քրիստոսի աշակերտը լինել, Քրիստոսն ասեց նայիր, երկնքի թռչունները բույն ունեն, դաշտի գազանները որջ։ Ես մի տեղ չունեմ, որ իմ գլուխը դնեմ։ Եթե դու իմ ետևից եկար, իմ նման ես լինելու։ Այսինքն տուն, տեղ, ապահովություն չես ունենալու։ Եվ շատ ու շատ եկեղեցական սրբեր եւ հայրեր թողեցին իրենց ամեն ինչը եւ գնացին Քրիստոսի ետևից։ Ոչ թե բարեկեցության ետևից, այլ բարեկեցությունը մեկդի ձգեցին եւ գնացին Քրիստոսի ետևից։ Եվ ճանաչեցին Քրիստոսին, ճանաչեցին, որ այդ Հիսուսը, որ ապրեց աշխարհի մեջ 2000 տարի առաջ, ինքը մարդացած Աստված Քրիստոսն է, ինքը ճշմարիտ Աստծո որդին է, ով ճշմարտապես գնաց, ով խոնարհվեց, ով Աստված փնտրեց, նա էլ ճանաչեց։ Ժորժան, այս զգուշացումները մեզ էլ է վերաբերվում, նայեք ինչ է ասում, սովորեցնելով ասեց, զգուշ եղեք օրենսգետներից, որ ուզում են աչքի ընկնող զգեստներով ման գալ, հրապարակներում հարգանքի ողջույններ որոնել, ժողովարաններում առաջին աթոռները, ընթրիքի ժամանակ պատվո տեղերը, նրանք ուտում են այրիների տները, ցուցադրաբար երկարացնում են աղոթները, որպեսզի ավելի խիստ դատաստան ընդունեն։ Այսինքն այս ամեն ինչը վերաբերվում է կեղծ Աստված պաշտությանը։ Այս աշխարհի մեջ փառքին, կարողությանը, ունեցվածքին եւ այլն, նյութական եւ ոչ նյութական այս աշխարհի բարիքներին, այսինքն մեծարանք, հարգանք, խոնարհում եւ այլն եւ այլն։
Եթե դու սրա համար ես Աստված պաշտում, իզուր ես պաշտում եւ մեծ դատաստան պիտի ընդունես, ասում է Ավետարանը։ Աստված պաշտությունը փառքի եւ պատվի համար չի, Աստված պաշտությունը ունեցվածքի եւ ապահովության համար չի, Աստված պաշտությունը բարեկեցության համար չի, Աստված պաշտությունը մեղքերից սրբվելու, մաքրվելու եւ երկնքի արքայության հասնելու համար է։ Ամենամեծ չարիքը, ամենամեծ թշնամին, ամենամեծ արգելքը երկնքի արքայության, գիտեք ինչն է, մեր անձն է։ Երբ որ դու քո կեղծավոր Աստված պաշտությամբ քո անձն ես կերակրում, դու հակառակը դու դժոխք ես գնում։ Որտեվ մեր Տերն ասեց, ով որ իր անձը փրկի ես աշխարհի մեջ, նա պիտի կորցնի, ով որ իր անձը կուրանա ես աշխարհի մեջ, նա պիտի փրկվի։ Այսինքն ամենամեծ պայքարը մեր անձի նկատմամբ հաղթանակ տանելն է, մեր անձը ունայնացնելն է, մեր անձը խոնարեցնելն է։ Ով կկարողանա այսպես ընթանալ, նա կհասնի երկնքի արքայության։ Եվ այս կեղծավոր ընթացքը ամբողջ անձի համար է, անձի փառավորման, անձը կերակրելու, անձի ցանկությունն ու հաճույքները կատարելու համար։ Այտենց Աստված պաշտություն չկա։ Քրիստոս մեզ սովորեցրեց, որ մենք ոչ թե մեր կամքը փնտրենք, այլ իր կամքը։ Եղիցի կամք քո։ Ոչ թե մեր ուզածը, այլ Աստծո ուզածը, որ լինի աշխարհի մեջ։ Եվ այս ամեն ինչի որպես մի օրգանական շարունակություն գնում է այրի կնոջ ընծայաբերման դրվագը։ Ասում է Քրիստոս կանգնած էր տաճարի գանձանակի մոտ եւ դիտում էր, թե ինչպես բազում ժողովուրդ գալիս եւ ընծաներ էին դնում տաճարի գանձանակի մեջ։ Մեկ Մաղաքիա Օրմանյանն ասում է ուխտավորության շրջան էր։ Մեծ տոնի էին սպասում եւ տոնից առաջ բազմաթիվ ուխտավորներ էին եկել տարբեր տեղերից եւ օրենք կար Մովսեսի կողմից սահմանված եւ հետագայում բազմաթիվ փոփոխություններ կրած, բայց օրենք կար։ Ուխտավորը տաճարին ընծա պիտի բերեր։ Եվ ասում է գանձանակ ասածը մի այսպիսի սարք էր, չգիտեմ, արկղեր, ինչ էր, որը տարբեր փողեր ուներ։ Փող ասածը այսպես բերաններ ուներ, որ ասում է 12 կամ 14, լավ չեմ հիշում, բերան ուներ, ամեն մի տեղից ինչ որ մի նպատակի համար էին ընծամատուցում։ Տաճարի տարբեր նպատակների համար։ Եվ ասում է ամեն ուխտավոր հարկ էր, որ այդ բաների մեջ, փողերի մեջ իր ընծան դներ։ Եվ ասում է շատերը եկան եւ շատ մեծ հարստություններ նվիրաբերեցին տաճարին։ Ինչպես էին նվիրաբերում, բնավ ծածուկ չէին նվիրաբերում, եթե տեսնվում էր իրենց նվիրաբերածը, ուրեմն հպարտությամբ, մի բարեպաշտության կեցվածք ընդունելով, աստվածպաշտության, նաև իրենց մեծությունը, իրենց ճոխությունը ցույց տալու համար, հիմա էլ այդպես բաներ լինում է եկեղեցում, ինչ որ մի ծիսակատարությունից հետո սենց հպարտության, բան սենց եկեղեցու գանձանակի կամ սկուտեղի մեջ մի հատ ինչ որ մի գումար են դնում, որ բոլոր տեսնեն ասեն, վահ, ես ինչ մարդ էր, ես ինչ արեց։ Ճիշտ այդպես էլ 2000 տարիներ շարունակվել է։ Մեր ժամանակակից օլիգարխներից մեկին եկեղեցիներից մեկի քահանան դիմելա, ասելա օգնեք եկեղեցու պատուհանները փոխենք, պատուհանները բանեն, չեն աշխատում, փչացել են, մաշվել են, ասելա սրբազանին ասեք թող գա ինձ խնդրի, ես կգամ կփոխեմ։ Եվ տենց բաներ շատ կա։ Ուրեմն Ժորժ ջան, մի աղքատ որբևայրի կին եկավ, աղքատ եւ այրի կին, եւ ընդամենը ասում է 2 լումա դրեց գանձանակի մեջ,
որ մի գրոշ է։ Եվ Քրիստոս նկատեց եւ անմիջապես աշակերտներին կանչելով նրանց ուշադրությունը հրավիրեց այդ երևույթի վրա։ Ինչ է ասում։ Ասում է նայեք այս աղքատ այրիկինը ամենից շատը դրեց գանձանակի մեջ, որովհետև բոլորը իրենց ավելորդից տվեցին, իսկ այս այրին իր չքավորության մեջ իր ամբողջ ունեցածը տվեց։ Իր ունեցածը էդ էր։ Էդ իր հորվա հացն էր, իր ապրուստն էր, իր ամեն ինչն էր։ Այստեղ տարբեր շերտեր ունի այս երևույթը բացատրության։ Նախ ողորմությունը, ընծան, նվիրաբերությունը, բարեգործությունը չի չափվում իր բացարձակ արժեքով, այլ չափվում է զոհողությամբ, թե այդ տվյալ անողը ինչ զոհողություն է արել նման բան անելու համար։ Մարդը կարող է ունենալ միլիոններ, մի քանի տասնյակ հազար կամ մի քանի 100,000 այսպես շպրտել, իր համար հեչ ոչ մի բան չէր, այդ եղած չեղածը մի հաշիվ էր, իրան ոչ մի նեղություն չտվեց այդ մի քանի տասնյակ հազարը կամ մի քանի 100,000-ը։ Բայց եթե մարդը իր բերանից կտրել է, իր դեղից կտրել է, իր սննդից կտրել է, իր ընտանիքից կտրել է եւ այդ ընծայաբերումը մեծ զոհողություն է։ Ես ուրիշ անգամ պատմել եմ, կա նման բաներ, կա այսօր կա նման բաներ, ուրիշ անգամ ասել եմ, հիմա մանրամասն չեմ պատմի, բայց ուղղակի կհիշեցնեմ, ովքեր լսել են կհիշեն, ովքեր չեմ լսել թռուցիկ թող իմանան։ Հարավ-արևմտյան թաղամասի Սուրբ Երրորդություն եկեղեցին երբ որ կառուցվում էր, մի տատիկ եկավ, ես էի այնտեղի քահանան այն ժամանակ, մի տատիկ եկավ եւ ասեց. «Տեր հայր, ես ուխտ եմ արել, որ այս եկեղեցու վարակույրը ես նվիրաբերեմ»։ Ասեցի տատիկ ջան, հələ ոչ խորան կա, ոչ մի բան չկա, հələ շինարարություն է, ինչ վարակույր։ Ասեց փողը բերեմ, ասեցի չէ։ Սպասիր եկեղեցին կկառուցվի, այն ժամանակ դե հանգարց ուրիշին բան չանես, ես անպայման ուխտ եմ արել, որ ես նվիրաբերեմ։ Ի վերջո, երբ որ եկեղեցին կառուցվեց, այդ տատիկը անդադ գնաց եկավ, վերջը այնպես եղավ, որ $700 էին ուզել այդ վարակույրը կարելու համար։ Ես էլ մտածում եմ, այս տատիկին որտեղից նման գումար, դերձակներն էին այդքան ուզել, վերջը տատիկը երբ որ եկավ, ես ասեցի արդեն ժամանակն է, պիտի կարենք, բա ինչքան բերեմ, ասի դե ինչքան կարող ես բեր, ինչ ունես, չէ, ինչքան է պետք, վերջը, ստիպեց ես այդ դոլարը դրամի վերածեցի, ասեցի այսքան դրամ, ասեց լավ, գնաց մի ժամ հետո այդ դրամը առած եկավ տատիկ ինչքան որ պետք էր, կարեցինք, վարակույրը կախեցինք, իրեն էլ օրտնեցինք, իր համար աղոտ կարեցինք, ամեն անգամ իրեն հիշում ենք, հետո անցավ ամիսներ, այդ տատիկը հիվանդացել էր, մամավաճարն ասեց գնանք այդ տատիկին տեսնելու, ձմեռ էր, այդ տատիկն ապրում էր մենակ, Բանգլադեշի շենքերից մեկի առաջին հարկում, մտանք տունը մութ և ծխով լցված, այդ տատիկը հիվանդ վիճակում, վերարկուն հագած, կուչ էր եկել մի հատ նավթավառի մոտ, ես ասում եմ 2006 թվականի դեպք, ոչ թե 93-94 թվական, որ բոլորը նավթավառ էին վառում, այդ տատիկը նույնիսկ հոսանք չէր միացնում, որ ինքը տաքանար, նավթ ուներ երևի ինչ ժամանակից, վառել էր այդ նավթավառը, սենյակը ցուրտ, ծխի մեջ, մթի մեջ նստած, ինքը այդ նավթավառն էր գրկել, ահա թե ինչ գնով էր այդ զոհողությունը։ Հիմա մի օլիգարխի, մի կառուցած եկեղեցին արժեք ունի Աստծո առաջ, թե այս տատիկի վարակույրը նվիրած։ Հասկանում եք, այս հարցի մի կողմն է, այսինքն եկեղեցական հայրերն ասում է, ողորմությունը գնահատվում է
ոչ թե տվածի չափով, այլ քեզ մնացածի չափով։ Եթե քո մնացածը անհամեմատ մեծ է քո տվածից, քո ողորմությունը քիչ արժեք ունի։ Եթե քո մնացածը համեմատելի է կամ ավելի փոքր է քո տվածից, այդ ողորմությունը մեծ արժեք ունի։ Այստեղ Քրիստոսն ասում է, այս այրիկինը իր ամբողջ ունեցածը տվեց։ Իսկ երբ մարդը կարա տա իր ամբողջ ունեցածը, այս շատ կարևոր հարց է։ Երբ կարա տա մարդը, երբ կտա ավելորդը, երբ կտա իր ունեցածը, կտա ավելորդը ցույց տալու համար, կտա ավելորդը ձևի համար, կտա ավելորդը իր անձը հանգստացնելու համար, որ դե մի բան արեցի, էլի, մարդը ուզեց, մի 1000 դրամ տվեցի, խիղճս հանգստացրի ու ես ինձ լավ եմ զգում։ Իսկ էական օգնություն կամ ողորմություն կանի մարդը, եթե սիրում է, եթե այդ մարդու նկատմամբ սեր ունի, եթե Աստծո նկատմամբ սեր ունի, մարդը պատրաստ է ամեն զողողության, մինչև իսկ ոչ թե իր ունեցվածքը, այլ իր կյանքը նվիրաբերելու, սրբերը այդպես արեցին։ Ոչ միայն իրենց ունեցվածքը հանուն Աստծո բաշխեցին, բաժանեցին, ազատվեցին, այլ իրենց անձերը նվիրաբերեցին, իրենք նահատակվեցին Աստծո սիրո համար։ Սերն է կարևորը։ Եվ այս հատվածի նախորդ հատվածում Քրիստոսին ասացին, ո՞րն է մեծ պատվիրանը, ասեց սիրո պատվիրանն է, ժողովուրդ ջան։ Եկենք մենք մեզ համար մի հատ չափիչ սարք ստեղծենք, մենք մեր ներսում և մեր բոլոր արարքների դրդապատճառը փորձենք հասկանալ։ Սերն է, թե մեր պաշտոնն է։ Ես մի մարդու, որ մի բան եմ անում, որպես քահանա, ի պաշտոնե եմ անում, այսինքն իմ պարտականությունն էր, բա ոնց չեմ անի, կասեն հələ տեսես քահանային, գնացինք մի հատ խնդրեցինք աղոտ կանել, կամ մի բան խնդրեցինք չարեց։ Ես ուղղակի իմ պաշտոնը, իմ հարգը պահելու համար եմ անում, թե սիրուց դրդված եմ անում։ Այս բաների մասին մտածենք։ Մեր արարքները, մեկի հետ հարաբերվելը, մեկի հետ շփվելը, մեկին մի բան անելը, մեկին մի բան չանելը, սիրուց է, թե ուրիշ նկատառումներից է։ Եթե ուրիշ նկատառումներից է, ուրեմն անօգուտ է, անարժան է, վարձատրելի չէ Աստծո կողմից։ Եթե սիրուց է, ուրեմն պիտի գովվեն, ինչպես այս կինը գովվեց, ասեց, այս կինը ամենից շատ ընծայաբերեց Աստծուն, որովհետև իր մղումը սերն էր, իր մղումը սերն էր։ Աստծո շնորհը, սերը, խաղաղությունը ամենքիս հետ լինի, ամեն։